Պսևդո ընդդիմադիր Մեծ միջնախկինական բոլորակ Հակի մեջ ենք էլի Իշխանները ապստարում ողերի թողարկից, կաշառակեր, կծծի, ժլատ, ագա, հապշտակով Աննա Հակոբյանը երբ դարավ արմատական ընդդիմադիր Բարև ձեզ, YouTube-ի սերվերները կրկին ձեզ ուղարկել են մեզ, նենց որ թեյը տաքացրեք, հարմար տեղավորվեք, սկսում ենք։ Շնորհակալություն ենք հայտնում մեր պատրոններին Դուք կյանք եք Իսկ կյանք դառնալու համար ընդհանրապես պետք է մեկ դառը կապուչինոյի գնով միանալ մեր Patreon-ին Իսկ մեր գլխավոր գործընկեր GTB Holdings-ը կյանք է տալիս շենքերին Արարատի մարզում արտադրելով արմատուրա, որը հետո դառնում է շենքի ողնաշարը Գերմանական տեխնոլոգիաներով շենքի ողնաշար ձեռք բերելու համար Պինդ կապ հաստատեք GTB Steel-ի հետ եւ շշնջացեք ARM Comedy promo կոդը Մենք եկանք GTB, որովհետև մեզ պետք էր լավագույն մետաղը։ Մենք տեսանք ինչպես են ձուլվում տարածաշրջանի ամենահզոր ամրանները։ Միլիոնավոր փոքրիկ մետաղիկներ հավաքվում են մի տեղում, ներխուժում են ձուլարան եւ սիրո ջերմության մեջ ծնվում են մետաղի ձագերը։ Եվ մենք հասկացանք, որ ամենահզոր ձուլարանը հենց այստեղ է։ Ստացվեց ձեր մոտ Բնականաբար ինչ որակի է Միջազգային ստանդարտներով Շնորհակալ եմ GTB Steel Որակը մեր առավելությունն է Էս ով էր որ Woman Tony Stark Հանճար, միլիարդատեր, playboy, ֆիլանտրոպ Всё, ապագան արդեն եկել է, կրիպտոն մեր առօրյայում է, շատերը նույնիսկ ունեք կրիպտո արժույթներ, չէ, իսկ ինչպես կարելի է կատարել կրիպտոգործարքներ։ Skylabs-ի կրիպտո տերմինալները ամենահարմար տարբերակն են, արդեն 10 տերմինալներ կան Երևանում եւ հայրաքաղաք Գյումրիում։ Կարող եք գնել եւ վաճառել 10-ից ավել կրիպտո արժույթներ հենց հայկական դրամով ու ամենացածր տոկոսադրույքով։ Ու պահել կրիպտոն տերմինալին կցված դրամապանակում։ Քաշեք նաև դրամապանակը, որպեսզի արագ եւ անվտանգ փոխանցումներ կատարեք, կա iOS եւ Android իհարկե տարբերակ։ Երեգել Դալմայում նոր կրիպտո ATM են տեղադրել։ Եվ այսպես քաղաքական պայքարը Հայաստանում հասել է նոր լարված փուլի, բայց շատ անսպասելի խմբերի միջև։ Մեծ միջնախկինական բոլորակ Քոչարյանական եւ Սերժամերձ ուժերի միջև հենց այն ինչ պետք է Փաշինյանին հերացնելու համար։ Հայաստանի երկրորդ նախագահի դեմ հակաքարոզչությունը նաև ՀՀԿ-ամերձ շրջանակներից սկսվել է դեռ 2008-ին, նկատում է Ռոբերտ Քոչարյանի գրասենյակի ղեկավարը 5-րդ ալիքի եթերում։ Դա տեղի ունեցել թե իշխանական, թե իշխանամերձ պսևդո ընդդիմադիր լրատվամիջոցների, խոսացող գլուխների եւ այլ միջոցներով։ Բոմ! Խոսացող գլուխները գլուխ են բարձրացնում։ Okay, ի՞նչ է կատարվում։ Ինչու երկու ամենաանդիմադիր ուժերը, որոնք ամենաշատն են ուզում հեռացնել Նիկոլին, հանկարծ իրար են ուզում հեռացնել։ Որն է Քոչարյանականների հիմնական դժգոհությունը Սերժենցից։ Սերժ Սարգսյանի մերձավոր հարազատի կողմից, որ ինքը հովանավորել է Նիկոլ Փաշինյանին տարիներ շարունակ։ Այն Նիկոլ Փաշինյանի, որը ուղիղ զբաղված էր ամենավերջի ապատեղեկատվությունը նախագահի եւ նախագահի ընտանիքի մասին տարածելով բացառված չի, որ Քոչարյանի ներկայացուցիչը նկատի ունի Միքայել Մինասյանին, որը դա իրոք խոստովանել էր, բայց 4 տարի առաջ, ինչու հիմա։ Դե որտեվ 4 տարի դիմանում են, բայց էլ դիմանալու չի, ՀԿ-ն այսքան ժամանակ սաղսես քաշել էր, թոքել էր, պահում էր, բայց հիմա սենց դուրս թողեց այդ ամեն ինչը։ Մի հատ ՀՀԿ ստուդիո։ Երևի մոռացել եք, բայց մենք հո չենք մոռացել, թե ինչպես էիք փորձում բացատրել ձեր
ձեր մերձավոր հարազատների ներկայությունը 2018 թվականի հրապարակում։ Օրինակ Ռոբերտ Քոչյանի մերձավոր հարազատներից ոմանք այդտեղ հայտնվել էին տուն գնալու ճանապարհին, բայց հայտնվել էին հենց ՀՀԿ-ականների դագաղների կողքին։ Այս են սիրուն հիմա կհիշացնենք բոլոր նյուանսները, որը վաղուց կուտակված են ու վերջապես հիմա կարող եք դուրս տալ։ Հիմա ԿՊԱ-ականները sense պոպկորնը վերցրած, սիրուն նայում են ինչա կատարվում։ Հիշում եք, որ ասում են, որ պետք է ընդդիմությունը միավորվի, որ գոնե ռեալ շանս լինի Նիկոլին հաղթելու։ Հիմա նոր ստրատեգիա է։ Պետք է հեռացնենք ընդդիմությանը։ Կամ լրատվական արշավների վերաբերյալ ինչ-որ ենթադրություններ եք անում։ Ձեր հետ ասոցացվող բոլոր մեդիա ռեսուրսները, ընդ որում ոչ միայն լրատվականները կամ լրագրողները, ինչ սուտ ասես, որ Սերժ Սարգսյանի եւ իր ընտանիքի տարբեր անդամների մասին, որ չեն հորինել։ Տարբեր տեսակի ստեր։ Այդ ստերը տեղ են գտել ոչ միայն ձեր մամուլում, այլ նաեւ այդ նիկոլական աղբի շրջանակներում։ Ինչ ստեր ասես, էլի չէին գրում։ Okay, փաստորեն երբ ժողովրդի մոտ տպավորություն էր, որ Քոչարյանենք, Սերժենք պայքարում են Նիկոլի դեմ, իրականում տակից իրա վրա ցեխ էին շպրտում, ուսես մի 4 տարի կուտակում էին, հաշվում են ով ինչ ա գրել իրար մասին։ Պարզվեց, որ ՀԿ-ն 21 թվին խանգ արել ա, որ Քոչարյանենք հաղթեն Նիկոլին։ Պարզվեց։ 21 թվականի հետաքրքիր մի դրվագել, այսինքն կար ուժ, որը առաջատար էր, անխոս նախագահ Քոչարյանը ամենամեծ աջակցություն ունեցող ուժն էր։ Լավ, կարելի էր գոնե տարբեր տեսակի մասնակցություններով չխանգարել։ Խանգարեցին 21 թվին, եթե ՀԿ-ն չմասնակցեր, Քոչարյանենք միանգամից 79% կհավաքեին։ Իսկ կարելի էր այդ ընդդիմադիր ուժերով միավորվել, որովհետև երբ որ ժողովուրդը տեսնում է, որ այդ Փաշինյանը փաստորեն այդքան էլ մեծ վտանգ չի ու բան չի, որ ինչ որ ընդդիմադիր ուժեր իրար հետ միավորեն, կարող է հենց դրա համար մեծամասնությունը ոչ է հելավ գնաց այդ ընտրություններին։ Okay, իսկ ինչի հիմա բարձրացվում այդ հին նեղացվածությունների հարցերը։ Բագրատ Միկոյանին զարմացնում է, որ առաջիկա ընտրություններին իր մասնակցության մասին Քոչարյանի հայտարարությունը աղմուկ է բարձրացրել։ Արա, մյուս տարի ընտրություններ են, իսկ ինչ ապետ մյուս տարի Փաշինյանին իշխանությունից հեռացնելու համար, դե իհարկե իրար մի սուտելը։ Դեսո, մզեցրեք իրար։ Ուզում եմ ասել, որ Ռոբերտ Քոչարյանը իր ասուլիսում եւ իր գրասենյակի ղեկավարն իր հարցազրույցում այդպես էլ չասեցին, որ Նիկոլը դավաճան է։ Էտա տակ ապացույց է, ուրեմն Նիկոլի հետ են աշխատում։ Так, մինչ Հայաստանում մոլեգնում է ՀՀԿ Քոչարյան հակամարտությունը, Ամերիկայում օվալ կաբինետում Թրամփը ցույց տվեց հյուրընկալության մաստեր կլաս, երբ հրավիրեց Զելենսկին։ Գիշերվանից միջազգային հանրությունը քննարկում է Թրամփ-Զելենսկի հանդիպումը։ Այն սկսվեց ուկրաինական հազվագյուտ հանքանյութերի գործարքի մասին հայտարարություններից, որը պետք է ստորագրվեր 3, սակայն ավարտվեց նախագահների վիճաբանությամբ։ Դոնալդ Թրամփը ինչ-որ պահի նույնիսկ թույլ չտվեց Վոլոդիմիր Զելենսկուն խոսել։ Լռեք, առանց այդ էլ շատ բան ասացիք։ Ամենայն հարգանքով, բայց կարծում եմ անհարգալից է գալ Օվալաձև գրասենյակ եւ հարձակվել այն վարչակազմի վրա, որը փորձում է կանխել դա։ Դուք կենթանի ուժի խնդիր ունեք։ Պետք է շնորհակալություն հայտնեք ԱՄՆ նախագահին աջակցության համար։ Այս անգամ Վենսի եւ Զելենսկու բանավեճին է միջամտել Թրամփը։ Դուք այն դիրքում չեք, որ մեզ թելադրեք, հաղթաթղթեր չունեք, դուք ռիսկի եք ենթարկում միլիոնավոր մարդկանց կյանքը։ Սենց պորնոգրաֆիկ իրադարձություն Սպիտակ տանը չեր եղել Մոնիկա Լիվինսկուց հետո։ Դե, չգիտեմ, առնվազն մեզ հասած Բայդենը ժամը 4-ից հետո քննեն։ Լավ, ու ամենահետաքրքիրը մարդկանց կեսը լրիվ վստահ է, որ Թրամփը Զելենսկու պորտը տեղը դրեց, մյուս կեսն էլ վստահ է, որ Զելենսկին շշպռեց Թրամփին ու JD-ին։ Մարդկանց մեծ մասը այդ ամեն ինչը մոտավորապես սենց տեսավ։ Մի մասը սենց Դե իրականում առաջին վիդեոն էր ճիշտ։ Դե իրականում շատ ցիվիլ սրաչ էր։ Այն ինչ դուք անում եք շատ անհարգալից է այս երկրի նկատմամբ, որն աջակցում է ձեզ շատ ավելի, քան շատերի կարծիքով պետք է աջակցեր։ Դուք չեք հաղթում, դուք լավ հնարավորություն ունեք դուրս գալ սրանից նորմալ կերպով մեր շնորհիվ։ Զելենսկին հակադարձել է բազմիցս շնորհակալություն է հայտնել Վաշինգտոնին աջակցության համար։ Քիչ է Վոլոդիմիր, քիչ է այդ շնորհակալությունը։ Օպ, այտակ JD Vance չդիմացավ ասած, ասա извини։
Բայց իզվինին չհնչեց եւ կամերաները վերջում ֆիքսեցին ինչպես բանակցությունը մտավ փակուղի։ Դուք չեք գիտակցում պատասխանատվության աստիճանը, դուք դասեր չեք քաղել մարտի 1-ից, եւ եթե այդ տոնով պետք է խոսել, ապա ինձ մնում է ձեզ մեկ անգամ եւս խորհուրդ տալ, որպեսզի գաք օրինական դաշտ։ Շատ սթափեցնող էր։ Իսկ հետո Զելենսկին գնաց Եվրոպա ու հանդիպեց արքայազն Չարլզի հետ։ Նեղ կրուգերում ավելի քիչ հայտնի որպես արքա Կարլ արքա։ Շնորհակալությունների պակասի արդյունքում այդ հանածոների գործարքը այդպես էլ չկնքվեց, Տրամպը կոշտ հայտարարություն արեց ու տեսցրվեցին տներով։ Իսկ ինչ ա մտածում միակ մարդը, ում կարծիքը հետաքրքիր է արևմուտքի մասին։ Ցույց տվեց, որ պաստորեն մի դեպքում կար մի շոումեն դերասան, որը պահում էր իրեն նախագահի պես, եւ կար մի նախագահ, որ իրեն պահում էր դերասանի պես, շոումենի պես։ Եվ այս բախումը իհարկե եւ ողբերգական էր եւ ինչ որտեղ ծիծաղելի, եթե այդ ամենը չլիներ այդքան լուրջ։ Այո, վիճակը շատ լուրջ է, բարեբախտաբար մենք հասցրեցինք մտնել Եվրոպա։ Մենք չենք մտել Եվրոպա։ Սորա մի փչացրու Խզմալյանի տրամադրությունը։ Վերջում Խզմալյանը նաև ուրվագծեց գեոպոլիտիկ երանկյունին եւ ցույց տվեց որտեղ ենք երանկյունի մեջ տեղավորվում մենք։ Մենք նաև Փելոսի այցով չենք փրկվել։ Նաև Փելոսի երանկյունում չենք տեղավորվում։ Բալտիկ ծովից միջերկրական եւ Սև ծով ստեղծված այդ երանկյունը, որտեղ Բրիտանիան, Ֆրանսիան, Գերմանիան, Լեհաստանը եւ Ուկրաինան կազմում են այդ կորիզը նոր Եվրոպայի եւ այդ Եվրոպայի համար խիստ կարեւոր է դրա հարավ-արևելյան թևը, որը սկսվում է Ուկրաինայից եւ ավարտվում է Հայաստանով։ Շատ տարօրինակ երանկյունի է իհարկե, ու չկան հասկացան այդ տակի ամենասուր ծերն ենք մենք երանկյունը, սուր, բայց լավ է, երկրաչափությունը չի նեղանա։ Նո, միշտ մեկ փորձում ենք մտնել այդ Եվրոպայի տարօրինակ երանկյունի մեջ, Երևանում հզորագույն ցույց էր։ Դոգի ազատման ցույցը։ Չէ, այդ երկրորդ մասում երկրորդ հզորագույն ցույցը։ Պատկերացրեք, ձեզ համար հանգիստ ապրում եք, մեկ էլ իմանում եք վարկուն եք մարելու։ Այսպիսի իրավիճակում են հայտնվել գլխավոր դատախազության դիմաց բողոքի ակցիա իրականացնող քաղաքացիները։ Կիբերհանցագործները տարբեր մեխանիզմներ կիրառելով եւ ստանալով մարդկանց բանկային տվյալները կարողացել են վարկեր ձևակերպել։ Փորձել եմ իմ on-line կայքը մտնել ու փաստորեն դա fake կայք ա եղել, որտեղ ես կոդեր եմ հավաքել։ Վարկա ձևակերպել իմ անունով 5.900.000-ի։ Okay, սա շատ լուրջ խնդիր է։ Ինչու՞ պայ պետք է խոսենք, դուժողները նաև դիմել են մեզ, որովհետև բարձում է շատ տհաճ է, երբ ուրիշ մարդ քո անունով վարկա ձևակերպում ու դու պետք է մի քանի տարի մարես ուրիշի վարկը։ Հա, էլի։ Դատախազությունը ընդունեց վարույթ, իսկ ինչ ասում KB-ն, կենտրոնական բանկը։ Կենտրոնական բանկից հայտնեցին, որ կիբերհանցագործությունների մասին տարբեր աղբյուրներից տեղեկություններ ստանում են, իրենց կայքում եւ սոցիալական ցանցերում զգուշացումներ հրապարակում։ Այդ իհարկե շատ լավ է, որ KB-ին զգուշացումներ է հրապարակում, տեսա լինքերը սիրունց է զգուշացումների, բայց գուցե ինչ-որ մի հատ ավելի ազդեցիկ գործիք անեք, օրինակ cancel անեք on-line վարկելի ծառայությունը, եթե անընդհատ ժուլիկություն է այնտեղ տեղի ունենում։ Իսկ ցենց գործերը գոնե արագ են տենց հանգուցալուծում։ Քննչական կոմիտեից տեղեկացնում են, քննությունը բավական երկար կարող է տևել կախված հանգամանքներից, բարդ մեխանիզմներ են կիրառվում։ Շատ ժամանակ այդ գումարները փոխանցվում են այլ երկրների չնույնականացված հաշիվներին։ Դե շատ հորի վիճակ է։ Իսկ բացահայտված գործեր կան։ Այս դեպքում արդեն հանցանքը բացահայտված է, կան հանցանք կատարած անձինք, սակայն դատավճիռ չեն կարող ունենալ, որովհետև նրանք հետախուզման մեջ են, Հայաստանի Հանրապետությունում չեն գտնվում եւ բացասական հետևանք դասակարգումը, ինչպես նաեւ այդ վարկային պայմանագրի համար պարտավորությունը թեև ձևականորեն, բայց անձի խնդիրն է դառնում։ Քաքի մեջ ենք էլի, բացահայտես թե չբացահայտես, ոչ մեկ չի պատժվում վերջում։ Իդեալական հող են ստեղծել։ Լավ, իսկ կան գոնե ժուլիկներ, որ պատժվում են սրա համար։ Դեպքեր էլ կան, երբ կիբերհանցագործը բացահայտվել է, անգամ կալանավորված է, սակայն հատուցման խնդիրը մնում է, քանի որ համապատասխան գույքային դրություն կիբերհանցագործը չի ունենում։ Հա, տենց խորը քաքի մեջ ենք, հա։ Բան կար, չէ, անիչա։ Պետություն, որը պետք է պաշտպանել
հերոս հարկատուներին։ Բանկերը, բանկեր, դուք вообще ոչ մի կապ չունեք սրա հետ։ Բանկերը ոնց են։ Հայաստանյան բանկերը շարունակում են բարձր շահութաբերություն գրանցել։ Նախորդ տարի 363 միլիարդ դրամի շահույթ են ունեցել, ինչը 61%-ով ավելի է 2023-ի ցուցանիշից։ Բանկերը ոնց որ շատ չեն տուժում խարդախազգիներից։ Իսկ գուցե մի քիչ ավելի նախաձեռնող լինեք ու ինչ որ ձեով վերացնեք այդ on-line banking-ի բոլոր սողանցքները։ Հա ինչից վերցեցին, որ հենց վարկերի հաշվին է բանկերի եկամտաբերությունը աճել։ Զգում եմ։ Մասսան պայմանավորված է դեռևս 22 թվականին սկսված եւ շարունակվող էֆեկտներով, բայց եւ էական առումով պայմանավորված է 24 թվականի վարկավորման ծավալների էական աճով, որը կազմել է մոտ 25%։ Ընդհանուր առմամբ մեկ տարում վարկերն աճել են 1 տրիլիոն 253 միլիարդով։ Նայեք, բանկեր ջան, գիտեք ձեզ ինչքան ենք սիրում։ Մանավանդ այստեղ կարող է լինել ձեր գովազդը։ Բայց գուցե ինչ-որ մի բան անեք ժուլիկների դեմ, Հա, որտեղ հենց մեր օպերատորի դվայրնի աղբերը հիմա հետևին $5000 վարկա ձևակերպել իր անունով, ուսես ոչ մի բան բանկեր, որովհետև տուժում են ոչ թե ինչ-որ հարուստները, ում դժվար է ապրում ակցել, այլ հասարակ այսպես մարդիկ։ Ու բաց այդ ես մինիմալ աշխատավարձից ցածր եմ ստանում, 67000 դրամ եմ աշխատավարձ, սեփականություն չունեմ, վարկային թույլ պատմություն, ապառիկ չնչին 50-60000 դրամ հեռախոս եմ վերցել, միակ վարկային պատմությունն է դա։ Ինչի հիման վրա է 2 միլիոն դրամ վարկը բանկում հաստատվել։ Դե վերջ, վստահ եմ հիմա բանկերը ինչ-որ մի սիրուն լուծում գտնեն, մանավանդ են ամենաշատ ժուլիկության զոհ տված, այստեղ կարող է լինել ձեր հակագովազդը։ Ինչևէ, դրական լուր է պետք։ Գյումրիում քաղաքապետի ընտրությունները մտել են վերջնական երաժշտական battle-ի փուլ, մուզիկալնի ռինգ։ Ով է հաղթում music battle-ում։ Սերը սիրուն է դարձնում ամեն օրը, ես քո պալիգոնն եմ, դու չերկեզի ձորը, չի մարելու սիրո մեջ կրակը, ես քո պապախանն եմ, դու իմ վիշկի տակը, սեր է քաղքիս ամեն մի համբույրը։ Вообще մեր Ռուբոն ոնց որ շանս չի թողնում մյուսներին music battle-ում։ Եթե քաղաքապետը վդրուկ չստացվեր, կարելի է Եվրատեսիլ ուղարկել։ Սեր է քաղքիս ամեն լուսաբացը, ես թուրքի մայլեն եմ, դու իմ արագածը։ Stop, Գյումրեցիներ ջան, գիտեք ձեզ ինչքան շատ եմ սիրում, բայց կարող այդ թուրքի մայլեն մանրից վերանվանենք, էլի ոնց որ լավ չի հնչում, էլ ասենք գոնե մոլոկանի մայլա։ Արագացել Արարատ։ Ինչ ա եղել վրա։ Իդեպ Ռուբեն Մխիթարյանը մեր հյուրն ա եղել լուրջ կաստում, այս կիրակի դնելու ենք, անպայման նայեք, ծրագրից ենք ագին խոսում, ու մնացեք մեզ հետ, որովհետև երկրորդ մասում Նիկոլը բացահայտում է մարտի 1-ի գործը դոկ կուսակցությունը անում է ցույց, ու մի հրաշալի ցուցահանդես է հայկական արտադրության տեղի ունենում Դուբայ Ռաս Ալ Խայմայում։ Դուք շատ լավ հիշում եք մեր արևային գործընկեր Solar Holding-ին, որը սենց արևը բռնում է, սենց քամում է, ճզմում է, այդ փողերը պզսնում է ձեր գրպանը։ Հիշում եք նաև, որ պատվերանողների համար խաղարկություն էր կազմակերպվելու։ Դե ինչ, ապրիլի 5-ին ժամը 6-ին Elite Plaza-ում կխաղարկենք BYD E2 էլեկտրոմոբիլը։ Ու երբ ասում ենք խաղարկենք, հենց մենք խաղարկելու ենք, լինելու ենք այնտեղ, նենց որ բաց չթողնեք, արեք պատվեր։ Solar Holding, արևը ձեզ լիքը փողապարտք։ Շնորհավոր, նորամուտ։ Մերսի, համեցի։ Հուսով եմ բլենդեր դեռ չես առել։ Չէ, բլենդեր հենց այդ մի բանը չունեինք։ Մերսի։ Շատ հավանեցի։ Մերսի։ Ճաշակովա։ Մերսի։ Կներես, Էգան, կոմունալները, վայ կորա 15000 լույսը, գազը 57000, կներես, թխի դոգա, ինձ էլ հեսնոր մեյել եկա, որ 57000 կուտակել եմ։ Այսինքն, չգիտեիր,
Հեծը ամեն ամիս հաշվից պարտաճանաչ նստացնում է։ Հələ անկեղծ ասա, այդ պաշտոնը ստացել ու քեզ լավ են նայում։ Բա ինձ սազեց։ Solar Holding-ից արևային պանելներ եմ արել, տեղադրել եմ ու հիմա մայր բնությունը աշխատում է իմ համար։ Այդ մայր բնության համարը կտաս։ Իհարկե, ուղղակի իմ մոտ ինքը Solar Holding անունով է գրանցած։ Գարունը դերևս շատ աննկատ, բայց գալիս է ու այդ առիթով Նիկոլ Փաշինյանը գիտեմ, բայց դե հիմա հերթական իրարամեջ բանն է ասել։ Ինչա, ցույց տանք ենե մարտի 1-ի գործով։ Ասեց իր առաջին գարնանային սուտը։ Վստահ ես, որ առաջին, թե որ սուտ էր։ Դուք շարունակում եք պնդել, որ գործն ամբողջությամբ բացահայտվել է այն դեպքում, երբ մինչ օրս որևէ անձ Եվ որպես դրացում ասել եք, որ ինչ-որ X պահից կհրապարակվի այդ մասը։ Գիտեք, ես երբեք չեմ ասել ամբողջությամբ։ Ես ամբողջությամբ բառը չեմ օգտագործել։ Երբեք չի ասել ամբողջությամբ։ Հա, երբեք չի ասել ամբողջությամբ։ Մարտի 1-ի գործը ըստ էության ամբողջ ծավալով բացահայտված է։ Ամբողջ ծավալով։ Այդ նույն բանն է։ Պլյուս ըստ էության։ Դա ոչինչ չի փոխում։ Բացի դրանից, եթե ուշադիր եք, հոպա, այդ մենակ մնգոյում էր աշխատում։ Okay, իսկ սա։ Մարտի 1-ի վերաբերյալ։ Այո, մարտի 1-ի գործը բացահայտված է։ Նախ ձեռքերով մա խաչ չի պահել, սրան ինչ կասես։ Լեզուներ կծել։ Okay, բա այդ դեպքում այս սրան ինչ կասես։ Մարտի 1-ի գործը ամենայն մանրամասնությամբ բացահայտված է։ Ամենայն Սերգեյ, մանրամասնությամբ։ Բայց տեղ չի ասում ամբողջությամբ։ Դա նույն fucking բանն է։ Ինչ տարբերություն, եթե ինչ որ պահի կարող է գա, ասի, «Հեյ, դες մա չեմ ասել»։ Լավ, դոկ կուսակցությունը ցույց արեց ի պաշտպանություն դոգի Վարդան Ղուկասյանի։ Մեր ժամով երեկոյան 8-ին, այնտեղ առավոտյան ժամը 8-ին, այո։ Եվ միգրացիոն խնդրի հետ կապված, այսինքն Այո, միգրացիոն, միգուցե, ես այդպես գիտեմ, միգուցե կան այլ խնդիրներ։ Դոկ կուսակցության նախագահ Անի Խուդաբերդյանի պնդմամբ Ղուկասյանը որևէ անօրինական քայլ ԱՄՆ-ում չի արել։ Կեցության հետ կապված հատուկ կարգավիճակ ունի, հետևաբար վստահ է, Հայաստանի կառավարության բողոքներն են այս գործընթացի համար հիմք հանդիսացել։ Okay, երբեք չի մտածի, որ Վարդան Ղուկասյանի լսարանը հիմնականում կանանցից է բաղկացած։ Հանգիստ դրա բացատրությունը կա։ Որ ասում են հայոյում է, եկեք այդ հայոյանքը դնենք մի կողմ, որ մեկի տան մեջ չեն հայոյում փողոցում տրանսպորտում։ Ինչի են հենց ուղիղ այդ իրանց ուղեղը ոնց ասեմ կենտրոնացրել հենց այդ հայոյանքի վրա։ Թող նրա գաղափարները էլի տեսնեն։ Տեսնեն ինչի համար է այդ մարդը հայոյում։ Չեք տեսնում միայն գաղափարները։ Ես չեմ լսում։ Ու շատ իզուր, որտեղ եկեք անկեղծ լինենք։ Քերի դոգը վիրտուոզ է հայոյում։ Այդ մեկը կա, բայց ոնց են նայել, որ չեն լսել այդ հայհոյանքը։ Դե հիմա դա կարևոր, դա կարևոր է, որ երկրի երկրորդ քաղաքական ուժի ղեկավարին, չեք հավատում, նայեք հարցումները, ուզում են փագեն։ Այսօր որոշ մանրամասների հայտ է կան։ Ըստ ԱՄՆ մաքսային եւ միգրացիայի ծառայության Ղուկասյանը 22 թվականին մուտք է գործել ԱՄՆ, սակայն մուտքի պայմաններով նախատեսված ժամկետում չի լքել երկիրը, ինչի հետևանքով ենթարկվել է միգրացիոն ընթացակարգի։ Okay, ով կմտածեր, որ մի օր Թրամփն է դոգին փակելու։ Հիմա կամ դոգը կապացուցի, որ ոչ ոք չի խախտել, կամ կարտաքսվի։ Արտաքսվի ո՞ր երկիր, որովհետև ոչ մեկը չգիտի ինչ քաղաքացիություն ունի։ Բարձր։ Վարդան Ղուկասյանը նաև երկքաղաքացի է Ռուսաստանի Դաշնությունում։ Ոչ։ Եվ Հայաստանի, Եվ Հայաստանի, այո։ Մենք շարունակենք հետևել բոլոր զարգացումներին, իսկ հիմա եկեք արագ քիփափվենք Կարդաշյանների, Փաշինյանների հետ, որտեղ իրանք նոր ռիլեր ունեն։ Նախ Նիկոլ Փաշինյանը գցեց ռիլ, որտեղ նա շունչներդ պահեք նստում է մետրո։ Wow, that's amazing, ինչպես գետնի տակ ասում են Շամշադինում։ Cause I don't give a fuck what you say. Yeah, I'ma do shit my way. So you can go kick rocks, I'ma stack bricks up, build what I want to make. Yo, I got a lot of shit to say, so I'ma
Սենց կարելի էր։ Խիկ այսքան ժամանակ այսքան փող ծախսել Շարասյան վրա։ Եթե այս մարդը մետրոյի կողքն է ապրում ու աշխատում։ Thank you։ Իհարկե մնում է հարցը թե ոնց էր կառավարական դաչայից հասել մետրոյի կայան։ Այդ մասը TikTok-ում չկա։ Կարող է նստել էր Շարասյանը իրան բերել մետրոյի մոտ, հետո ինքը մտել մետրո, Շարասյանը դե ինչ անի։ Երևի sense գնացել էր, հասել էր հրապարակ, որ այնտեղ տենց ոնց որ դիմավորի, շատ աբսուրդային է, էլի։ Այսինքն լրիվ կարա ճիշտ լինի։ Մի հատ էլ TikTok էր գցել 1 օր առաջ։ Ու էլի ստեղել չի երևում, ոնց է դաչեկից հասնում միջև կանգար, այդ դիկը ոնց է հասնում։ Ոնց հեծանիվով մարդը Tour de France-ից 5 ապակաս։ Ուզում ես ասես, որ րոպեում 4 TikTok նկարող վարչապետը այդ դիկը հեծանիվով անցել է ու ոչ մի հատ TikTok չի նկարել ընթացքում։ Okay, մի հատ նկարել է։ Լավ, եկեք տեսնենք ինչով է զբաղված Keeping Up with the Pashinyansi and Muse-ը, Էնվոր Հակոբյանը։ Զինվորականները անարի, պարծենգոտ, զենք ատող, ծույլ, ցանկասեր, թուլամոտ, կողոպիչ, գինեմոլ, հելուզակ, ավազդակների բնութենակից։ Իշխանները ապստան, գողերին գողակից, կաշարակեր, կծծի, շլատ, ագա, հապշտակող, աշխարավերով, աղտեղասեր, ծառաներին համամիտ։ Խորենացուց ինչ-որ վարկաբեկող մեջ բերում ակտել ու TikTok-ում կարդում է։ Շատ մակերեսային ես նայում, կրթում է։ Մենք շարունակում ենք այս բոլոր տողերով ապրել եւ բոլոր տողերի մեջ իրար նվագրել։ Մեր հանրային կյանքը կազմակերպված է այդպես։ Ու բոլորս մեզ դուրս ենք դնում այս տողերի մեջ։ Մենք բոլորս հավասարապես համարում ենք, որ սա կա մեր կյանքում, բայց ուրիշին է վերաբերվում։ Աննա Հակոբյանը երբ դարավ արմատական ընդդիմադիր։ Ինչից վերցրեցիր։ Որովհետև եթե ասում է իշխանությունները չեն փոխվել, ու իրանք իշխանություն են, ու իշխանությունը մեջբերեմ գողերին գողակից, կաշառակեր, հապշտակող, աշխար ավերող, այս ոնց որ թե coming out-ա որպես ընդդիմություն Նիկոլին։ Դատավորների մաս են չի կտրեցիր։ Դատավորները դմարդի, սուր, խափող, կաշառակեր, իրավունքը չպաշտպանող, անհաստատ հակառակ եւ հակառակող։ Եթե չեմ սխալվում, Էդգար Ղազարյանին հենց նույն բանի համար դատում են, հենց որ մի քիչ զգուշ եղեք։ Հուսով ենք Աննա Հակոբյանին քաղբանտարկյալ չեն դարձնի, մինչև ընտրություններ։ Լավ, եկեք տեղափոխվենք Արաբական Էմիրություններ, որտեղ մեր նկարիչների, մեր հայ արտադրողների, գիտես ինչ ցուցահանդես է։ Մտներ բարևդ կմոռանար, հիմա ունենք բացառիկ կադրեր, որ մեզ ընդեղից տրամադրել են, պատրաստվեք ցնցվել։ Մի քիչ ոնց որ դատարկոտ չի։ Վստահ եմ ինչ որ չարո նախանձ մարդ գնացել է ու նկարել է ցուցահանդեսը միջև բացվելը։ Կարող այն սև վարակուրի հետևը մի հատ թույն էքսպոզիցիա է։ Հա, այս երևի այն ինստալացիաներից է պոստմոդեռնիստական, որը այնքան խորը կոնցեպտ է, որ դու քեզ մակերեսային բճոկ ես զգում։ Միակ նորմալ բացատրելի տարբերակն է, որտեղ ոչ էին հավաքի այսքան մարդկանց, տանեին հասնեին Ռասալ Խայմա, ունդե ոչ մեկին չասեին, որ ցուցահանդես ալնելու։ Ականատեսներ կան, կա մազապուրց։ Հիմա կպատմի ինքը։ Տարօրվածունս եմ ացած, ինչ չեմ զգացել երբեք։ Սենց վատ վիճակում ես չեմ ուներել երբեք։ Առաջի մասնավորապես կատարվում է։ Տեսեք, առաջի օրից նախ ամբողջը ինչ որ արվում էր, դա սուտ էր։ Սկսենք նրանից, որ կազմակերպիչը Ոմանանի Մանուկյանը, որը Նարեկ Մանուկյան փոխնախարարի քույրն էր, հա, դա էլ արդեն, չէ, մեծ հարց է, թե ոնց է տենց ստացվում, որ եւ ոչ ուրիշ մեկը, այլ հենց փոխնախարարի քույրն է անում նման միջոցառում, որը առհասարակ նման միջոցառում կազմակերպելու փորձ չունի։ Հա, ինչ չի կարա փոխնախարարի քույրը ցուցահանդես կազմակերպի, որտեղ էքսպոզիցիաներ չկան, ու դες մարդել առանձնապես չկա, հա։ Շատ լավ էլ մի հոգի տեսա այն քո վիդեոներից մեկում։ Էդ հենց նորն էր։ Okay։ Առհասարակ ցուցահանդես չկար։ Գոյություն չունեցավ։
Բացի նրանից, որ մեզ անձնական մասերը, հա, այդ տրանսֆերից սկսած վերջացրած հյուրանոցներով, որը խայտարակություն էր ուղղակի, այդ մի կողմ դնենք, պատրաստ ենք, ես իմ սնոբ չենք, որ պիտի 5 աստղանի հյուրանոցում անպայման ապրենք, չնայած խոստացվել էր ուրիշ բան, բայց արվել էր ուրիշ բան, արդեն խաբեություն կար եւ արդեն տրամադրությունը խնդիր էր, հա, մեր տրամադրվածությունը, բայց ասցինք, օքեյ, լավ, կապրենք 3 հոգով մի սենյակում, մեկը պոլին կքնի, ոչինչ, լավ է դել կանցնենք, դրանով էլ կանցնենք, բայց երբ որ եկավ բացման օրը եւ բոլոր տաղավարները դատարկ էին, որովհետեւ ցուցադրվող ապրանքները չէին եկել, ու մեր նկարներն էլ չկար, ու բացման օրը ոչինչ չկար։ Նուրս կարող է ուղղակի օրերն եք խառնել, որտեղ չի կարա մի ամբողջ փոխնախարար, մի ամբողջ քույր, մի ամբողջ հայկական արտադրության ցուցահանդես, դե տենց վատ կազմակերպի։ Պաշտոնյաների բարեկամները սովորաբար շատ տաղանդավոր են եւ ղսմաթով։ Հենա, Արենի աղբերը ոտը քաշեց Եվրոասֆալտից, հիմա դատերի մեջ թաղված է։ Նարեկ Ավետիսյանը, Մինաս Ավետիսյանի տղան, որը գետնին էր քնում։ Հասկանում եք, խայտարակությունը, բայց մենք այդ ամեն ինչը կարենք կուլտային ու անցնենք, եթե գոնե ցուցահանդեսը լիներ, տեղի ունենար այդ ցուցահանդեսը։ Ի վերջո ցուցահանդեսն էլ տեղի չունեցավ, մենք կանգնած էինք դատարկ տաղավարում, էլ չեմ ասում, որ մեզ ուղարկվել էր մեր ցուցադրվող տաղավարի 3D-ն, որը լրիվ տարբեր բաներ այնանից ինչ որ կար։ 3D-ի վրա հայտարարվել էր, որ ծախսվել է $50,000, բայց իրականում մենք այնտեղ բարձեցինք, որ $3,000  3D-ն բանն տաղավար են հավաքել, որը ոչ մի բան է, լույսեր չկա։ Սենց ասեմ, ես սա $41,000 կսարքեի։ Ես 35,000։ Բայց բոլորը չզգացիք, որ այս ամեն ախնայք ինչ լավ էր մտածված։ Ուրեմն այնքան քիչ մարդու էին ասել, որ ցուցահանդես է, որ համարյա ոչ ոք չեկավ, որ տեսնի, որ մենք вообще չենք պատրաստվել ցուցահանդեսին։ Այդ տես այդ նուր պահը նուրը չէր ջոգել։ Մեջ մտածված է մնացեք մեզ հետ։ Սիրելի բիզնեսահայեր, լուր ունենք ձեզ համար։ SMM ծառայությունների արտապատվիրումը դեռ չի լուծում ձեր մարքեթինգային խնդիրները։ Մի զբաղվեք ինքնախապեյությամբ։ Մի մտածեք, որ եթե սոցցանցերում կաք, պոստեր եք անում, վերջ մարքեթինգի խնդիրը լուծված է։ SMM-ը ինքը ամենազոր չէ։ Բարեբախտաբար կա Spin Ideas Agency, թվային մարքեթինգի լուծումներ, գլոբալ մարքեթինգի ռազմավարություն, PR, մի խոսքով Spin Ideas Agency։ Վաղը չեմ ուսորը մեզ մոտ եկել է արդեն 3 առաջի օրը։ Եթե ուզում ես ունենալ քո սեփական ոդքասթը, բլոգը, հաղորդումը YouTube-ում, բայց չունես թիմ, ստուդիա, տեսախցիկ, լույս, չգիտես մոնտաժ, բայց ունես թույն միտք ու ստեղծագործելու ցանկություն, արի Spin Ideas Agency, որտեղ մեր մարքետոլոգների, պրոդյուսերների եւ կրեատիվ թիմի հետ միասին քո հում գաղափարը կդարձնենք լիարժեք նախագիծ։ Այնուհետև քո հաղորդումը կնկարահանվի, կմոնտաժվի, կարվի post-production ու տեղ կմիանա մեր YouTube նինջաների թիմը, որը տիրապետում է YouTube-ում հաղորդումները առաջ խաղացնելու բոլոր հնարքներին եւ ծեսին։ Իրաք չեն սիրում, որ իրաք նկարում են։ Այսպիսի ամբողջական շղթա սկսնակ եւ փորձառու յութուբերների համար, որտեղ քեզ պետք է միայն գալ, նկարվել եւ պատրաստվել հաջորդին։ Դե ինչ, կհանդիպենք Spin Ideas Agency-ում, որտեղ հենց դու կարող ես դառնալ հաջորդ սիրված բլոգերը։ Այսքանն էր այսօր Arm Comedy-ն։ Վերջում դիտեք օրվա վիդեո բոցը։ Որ պետք է իրոք փոփոխություն լինի, իրոք հայի տղա պետք է կա, հայամետ պետք է լինի, որ իր արունից արունը պետք է լինի հայկյան արունը, երակներից իսկ կատը պետք է լինի անարատ հայկական մոր կատ։ Արա, սենց լուրերը շատ են, բայց կարևոր թեմաներ ենք բաց թողնում։ Որը նարեկ, որը։ Վահագն Խաչատուրյանը ներկա է երկրի նախագահը, ներկա է գտնվել Ուրուգվայի նախագահի երթմնակալությանը։ Օվկիանոս է կտրել, հասել է։ Պատկերացնում եմ Ուրուգվայի նախագահի դեմքը, սենց երթմնակալության եկել, արա, Վահագն Խաչատրյանն է եկել, մոռացել է որ հրավիրել ենք։ Ու տենց մի վստահ եմ շատ հուզիչ բան է։ Ես որ հա, էլի, այդ մարդու գործը շատ թերագնահատված է, իշխան աշխատել է, չի քնեգիշել է։ Չի անդրադառնում մենակ մենք։ Միացիր մեր Patreon-ին եւ մենք կշարունակենք նայել լուրերը քո փոխարեն, որտեվ ելով այդքան ներվ ունի բացի մեզնից։